Համաձայնումից սկզբում դերի դատավորը պարտավոր է ինքնավարձակայքներ բոլոր այն ներկերում, երբ նա չի կարող գործով առաջար որոշում կայացնել կամ երբ անկողմնական դիտորդին թվում է կողմնական դիտորդ հասկացությունները այստեղ շեշտադրում, թե նա ի վիճակի չէ տվյալ գործով առաջար որոշում կայացնել։ Եվրոպական դատարանը նաև արձանագրել է, որ երբ դատավարության մասնակիցներից որևէ մեկը հասկացի տակ է դնում դատարանի անկողմնականությունը, ինչպես դատեկում է, ապա վերջինս նաև պետք է ներկայացնի բավարար ընկեր դատարանի անկողմնականության մասին ողջամիտ հասկացը հիմնավորելու համար։ Հակառակ դեպքում վերջինիս կողմից վկայակոչված, մեր կողմից վկայակոչված հանգամանքները չեն կարող դատարանի առաջարկության և անկողմնականության վերաբերյալ հասկացը հաստատելու հիմք հանդիսանալ։ Ի կատարումը այս եվրոպական դատարանի պահանջի ներկայացնել դատարանի անկողմնականության մասին մեր ողջամիտ հասկացը հիմնավորող փաստերը և փաստարկները։ Ես կներեմ գործընկերները շարունակեն, որոնք գնում են կումուլյացի բնույթ, այսինքն դրանք առանձին-առանձին գուցե կասկած իրենց չներկայացնեն, բայց գումարային առումով դրանք կասկած ներկայացնեն։ Առաջին, ծույլ գործող հոկտեմբերի 9-ի և 11-ի նիստերին դատավորը կոնկրետ նպատակադրմամբ անտեսել է քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված մի շարք պահանջներ, այսպես չնայած քրեական դատավարության օրենսգրքի 272-րդ հոդվածով սահմանված իմպերատիվ վերաբերելի բացառություն չամրագրող պահանջին նախագահ դատավորը հոկտեմբերի 9-ին շարունակել է դատական լիստը մեղադրյալներից մեկի բացառության հանգամանք պայմաններում, երբ այդ հանգամանքին նրա ուշադրությունն է հրավիրվել։ Նախագահ դատավորը անգամ քննարկման առարկա չի դարձրել կողմերի համար, այդ հարցը չի լսել մեր կարծիքը կողմերի կարծիքը։ Նույն օրը հոկտեմբերի 9-ին նախագահ դատավորը կողմերի քննարկման առարկա չի դարձրել քննարկման համար պարտադիր ենթակա ևս մեկ հարց։ Այդ օրը դատական նիստից բացակայել են երկու դժողների ներկայացուցիչներ։ Ամենադեպս այդպես է ապրագրված, ես չհասկացա դիտում Հարությունյանը ներկա էր, թե ներկա չէր, բայց ամեն դեպքում ընդհանրապես այդ հարցը չի բարձրացվել։ Համաձայն քրեական դատավարության օրենսգրքի 274 հոդվածի նախագահ դատավորը պարտավոր է քննարկման առարկա դարձնել նրանց բացակայության ու դժողների ներկայացուցիչների բացակայության դատական նիստը շարունակելու հնարավորության հարցը։ Եվ այն դրանից հետո որոշել դրանց բացակայությունը խոչընդոտ է դատական նիստը անցկացնելու համար, թե ոչ, դա չի արվել։ Առհասարակ այդ հարցը չի քննարկվել և դատարանը դիրքորոշում չի հայտնել։ Հոկտեմբերի 19-ի, այսինքն երկրորդ նիստին, բացակայել է դժողի ներկայացուցիչներից մեկը, որից ասեմ դատական տեղեկություններ, հնարություններն այդ պատրաստեց, նախագահ դատավորը արձանագրել է այդ փաստը, բայց կրկին ի խախտում քրեական դատավարության օրենսգրքի 244-ի կողմերի կարծիքը չի լսել, դատական նիստը շարունակելու հնարավորության մասին։ Այս ամենը մեր առաջին փաստարկներ։ Ես հերոյ եմ այն մտքից, որ այս խախտումները օրենքի իմացության կամ ապահովության հետևանք են, դա ես բացառում եմ։ Միակ ողջամիտ բացառությունը այն է, որ դատավորը շտապում էր խափանման միջոցի որոշում կայացնել միակ պարանավորված մեղադրյալի Արմեն Աշոտյանի մեր վստահորդի նկատմամբ։ Այն կերպ դատավորը շտապում էր հայտարարել, որ Արմեն Աշոտյանը պետք է ևս 3 ամիս նրա քաղաքի տակ։ Այս բացառությունը էլ ավելի ողջամիտ է դառնում մյուս փաստերի լույսի ներքո։ Ես շարունակեմ։ Երկրորդ հանգամանք, երկրորդ փաստը հոկտեմբերի 9-ի և 11-ի նիստերին դատավորը լուծելով պաշտպանության կողմի միջնորդությունները ուշ մենք մեն արել մյուս մեղադրանների պաշտպանների կողմից ներկայացրած։ Եթե բոլոր դեպքերում տվել է հարցեր, որոնք ունեցել են ոչ թե ճշգրտող կամ պարզաբանող բնույթ, ինչպես որ ենթադրելի է, այլ իրենցից ներկայացրել են քողարկված դիրքորոշում, դիրքորոշումն անգամ որոշում կայացնելու։ Դրաբար դրսևորում է օրինակ պաշտպանության կողմի մեկ այլ ներկայացուցիչի միջնորդություններ, իմ գործընկերոջ, որը վերաբերել է հանցագործության մասին հաղորդում չլինելու հիմքով վարույթը կարճելու։ Մեր պատկերացումով այս հարցը պետք է լուծվեր, որ առաջ գնալ, ոչ թե հետաձգվեր անորոշ ժամկետ։ Նույնը վերաբերում է մյուս միջնորդություններին ևս այս կամ այն չափ։ Ընդքին դատավորը բոլոր դեպքերում հարցեր է ուղղել, որոնք կողմակված դիրքորոշում են իրենց մեջ մարմնակի։ Այս բոլոր դեպքերում մեր ընկալումը դատավորը ստացնել է մեղադրանքի կողմի գործառույթ, ըստ էության հակապաստակելով պաշտպանության կողմի դիրքորոշումներին և հիմնավորումներին։ Եվ ամենևի պատահական չէ, որ մեղադրանքի կողմը կողմի պաշտոնական ներկայացուցիչները ըստ էության անգործության էին մատնված այդ բոլոր քննարկումների ժամանակ։ Նրանց գործառույթը հաջողությամբ իրականացնում էր մեկ այլ սուբյեկտ կողմից։ Ես հերոյ եմ այդ մտքից, որ այս վարկագիծը նույնպես օրենքի իմացության կամ ապահովության հետևանք է, դա ես կրկին բացառում եմ, միակ ողջամիտ բացառությունն է այն, որ դատավորը շտապում էր նույնպես նույն բացառությունը կապաման միջոցի որոշում կայացնել Արմեն Աշոտյանի նպատմամբ, շտապում էր հայտարարել, որ 3 ամիս պետք է Արմեն Աշոտյանը շարունակի մնալ քաղաքի տակ։ Շարունակեմ երրորդ գործոնը, որին ուշադրություն եմ դարձնել, ի խախտում են քրեական դատավարության օրենսգրքի 128-րդ հոդվածի, դատավորը չի դիտարկել մեր կողմից ներկայացված երկու երաշխավորագրերը, այն հիմքով, որ դատավորը չի ճանաչում
Կոլումբիայի նախին նախագահին եւ իհարկե քաղաքական վիճակի նախին նախագահին։ Մեջը ունենք ամենևին պատահի չի համարում, որ երաշխավոր դառնալու ցանկություն հայտած անձանց, բարդ իրականացնող պաշտոնական անձը տեղադրում դատավորը ազնապես կամ հանրային ուղի ճանաչի։ Այդ պայմանը օրենքում բացակայում է։ Վերաբերելի միակ պայմանը վստահություն վայելող անձ լինելն է։ Իսկ բնդել, որ նշված անձի չեն բավարարել այդ չափանիշությունին, մեր պատկերացմամբ ոչ թե դժվար է, այլ նույնիսկ անհնար է։ Այս դեպքում ևս ես հերոսում այն մտքից, որ այս խախտումը օրենքի չիմացության կարողության հետևանք է, դա ես կգին բացառում եմ միակ ողջամիտ բացառությունը, այն է, որ դատավորը շտապում է հայտարարել, որ աշխատանքը պետք է ևս երեք ամիս կնախավորվի։ Այս փաստերը իրենց ամբողջության եւ համացության մեջ հիմք են տալիս, որ ոչ միայն մեր այլ ցանկացած անկողնական դիտորդի աշխերում, այն մարդկանց աշխերում, որոնք հետևել են օկտեմբերի 9-ի եւ 11-ին, նման մարդկանց դրսեւորած դատավորը այլևս չի կարող Երևան որպես անկողնական սուբյեկտիվի մասը չփոսում, օբյեկտիվի մասը փոսում Երևան որպես անկողնական։ Դուք ինքներդ կարող եք այդ փաստը ստուգել քարտիկ հարցերով, որը անկողնական դիտորդ է։ Ասելով անկողնական դիտորդ, ես ելնում եմ 2021 թվականի նոյեմբերի 29-ի հարցագույն դատական խորհրդի որոշմամբ տրված ոչ ված սահմանումից, որոշումը շատ վատն է, բայց սահմանումը լավ է։ Այն է, անկողնական դիտորդ է համարվում այն անձը, ով անմիջականորեն ներգրավված չէ որոշակի իրավիճակում, հետևաբար կարող է արտահայտ հարցի կամ որոշում հայտնել դրա վերաբերյալ։ Վերոբյալի համատեքստում, ըստ բարձրագույն դատական խորհրդի իրավական որոշման, անկողնական դիտորդ կարող է ընդդեմ ցանկացած սուբյեկտ բացի գործը կրող դատավորից եւ դատավարության մասնակիցներից։ Անկեղծ ասեմ, ես ինքս այս ընթացքում խոսել եմ բազմաթիվ անկողնական դիտորդների հետ եւ ական երկրորդ կարծիք ես չտեսնեմ։ Այս հիմքերով մենք բացարձակ հայտնում դատարանի եւ կարծում ենք, որ երկու միստերը ցույց տվեցին, որ այն վստահության պաշարը, որ օբյեկտիվորեն գոյություն ունի ցանկացած դատավորի մոտ, սպառված է։ Այսինքն ձեր պատվաժանդատորը անդուսաքսորական իրավունքի երկրներում կամ շատ հետաքրքիր մոտեցում դատավորի անձի կերպարին։ Երբ որ անձին ուզում են ասել, որ դու արդարացի ես դարձել, չեն ասում, որ դու դատարանի ես ինչ դատավճռով դատապարտվում ես։ Շատ հետաքրքիր ձևակերպում ունի, ես մի իրավական պաստառքում դա տեսել եմ, ուշացրուց հետ ասում են, միստեր ես ինչ, դու դատապարտվել եք Կանզաս նահանգում հարգանք վայելող դատավորի կողմից։ Օրական պարտադրություն է, որը նախ այդ մարդիկ ընդունում է, որ դատավորը կարող է եւ չհարգվածներ դատավորը կարող է եւ ֆորմ պաստասներ եւ խնդրահարույցներ եւ հարգվածներ։ Քանի որ մեր պետականությունը ցավոսի 600 տարի առաջ փորձած չունի ապացույցներ, մենք փորձում ենք ձեռնարկել լավագույն առանձնություններ կայացած երկրներից, որ ոնց որ չի ստացվում, ես գոնե փորձում եմ։ Տեսեք, հակելի ասելով, իհարկե չի կարելի անձի վրա ակոնկրետ անունազգանով անձի մասին չէ խոսքը, որտեղ երեք իմ տան էլեկտրական սարքեր վերանորոգում արեստավորը շատ կյուր տվեր, շատ հարգանքով եմ մոտենում, բայց որպես դատավոր հաստատ իրեն չեմ հարգի։ Համար ասում եմ իմ խոսքերը այս առումով դիտարկել։ Հիմա տեսեք, դուք չեք թողում, որ ձեզ մի օր անվանեն Հայաստանում գործող հարգելի դատավոր Դորմազյան մեծատեր, այս արտահայտությունը ձեր նկատմամբ իրար լինի եւ մեղավոր միայն դուք եք։ Ինչու՞ է դա կարելի։ Առաջին ես զարգացնեմ պարոն Մելիքյանի միտքը, որ քննարկելով Կոլումբիայի նախկին նախագահի դեպ, Կոլումբիայի նախկին նախագահը ներկայումս համաշխարհային խոշորագույն քաղաքական ընտանիք ներկայացնող կազմակերպության ղեկավարն է, այդ պատճառով է ինքը դիմել նաև ձեզ։ Ուսում եք, չեմ ճանաչում, ստացություն չի ներշնչում, պարոն Դորմազյանը բացարձակ ենք այդ մտքս ելնում։ Այդ քանի երկրի նախկին նախագահի ճանաչում, Հայաստանի նախկին նախագահներին եք ճանաչում, թե Իրանի, թե Հայաստանի անձը։ Իսկ դա ինչ մոտեցում է, չի կարելի, ասում եք, օվկիանոսից այն կողմ է, ինչ անենք, օվկիանոսը Աֆրիկան, օվկիանոսից այն կողմ չէ, հիմա Ջիբուտիի նախագահին չեն ճանաչում, չեն դիմել։ Դա վիրավորանք է այն երկրին, որը անթույլատրելի է իրեն ժողովրդավար համարող երկրի դատարանի դատավորի կողմից լսել։ Դու կարող ես չընդունել, բայց այդ մեկնաբանությունը չի կարելի։ Նույնը երբեւե նախկին նախագահը։ Այնպեսի տպավորություն էր, որ հա վրացերի մեջ շատ օրենքով գողեր կան, ընդ որ օրենքով գողի անկարտ էին։
շատ պատվարների անձնավորություն, շատ դուրս կարական գործիչ։ Դա գերլս վիրավորանք է և եվրոպական կարուսների նկատմամբ, և ինչի ոչ մել արևոր Վրաստանի նկատմամբ։ Եվ սրան գլոք խոսկեր չեն ասված մի փոքր սենյակում, փոքրիկ դահլիճում։ Նրան խոսկեր են, որ հակևածելու են և մեր երկիրն են ներկայացնելու, անգամ ես դատավարություն դեռ մի կողմ թողած, որ Հայաստանում դատավոր այդպես է վերաբերվում այլ երկրների երևելի անձանց։ Դա մեկ։ Պարոն Մելիքյանը նշեց, որ որևէ դեպքում կասկածի տակ չի դնում ձեր մասնագիտական դիտելիքները, չի համարոտակի դիտելիքների պակաս կամ անպրտության հետևանք։ Ես չեմ ուզում այդ որակում ընտրել, բայց մի քանի հարց ունեմ, ռետորական կամ դուք էլ քննարկեք, այստեղ եք քննարկել ես բացարկը։ Երկու կոպիտ, բայց դատավարական սկան եք տուն տվել, ոչ էլ կարևոր հարցերը։ Դուք այդպես էլ չնկատեցիք, որ մեզ հարց չեք տվել դատական ինստերի քարտուղարի բացարկի մասին։ Տարական բան է, չէ սովորական մեխանիկայի վրա, այսինքն պրոֆեսիոնալ դատավորի մոտ դա չի կարող լինել այդպիսի։ Այդ հարց չտվեցիք։ Երկրորդը, դուք դուժողի օրինական ներկայացուցիչ եք համարում մարդուն, որը որևէ կերպ չի կարող լինել դուժողի օրինական ներկայացուցիչ։ Օրենք դեր մատնացույց եք անում, օրենք ոչ բան է գրած։ Դուժողի օրինական ներկայացուցիչը իրավաբանական անձի դեպքում դա իրավաբանական անձի ղեկավարն է։ Ռեկտոր Մուրադյանը ինքնին չի ներկայացել, նա է օրինական ներկայացուցիչը։ Լիազոր ներկայացուցիչը ներկայացել, դուք անգամ պարոն Աշտարի քարակիտակային ժամկետի որոշման մեջ եք գրել դուժողի օրինական ներկայացուցիչը։ Այսինքն դուք ենթադրում եք, որ իրավաբանական անձի ներկայացուցիչը բոլոր դեպքերում օրինական ներկայացուցիչը։ Կներեք, դա դատավարության հետ կապ չունի։ Եվ եթե դուք ձեր կարծիքը պնդելու եք, այո, ես կասկած ունեմ ձեր մասնագիտական դիտելիքների վրա։ Ու սա հիմնավոր կասկած է, սա ձեր դատական ակտում է արդեն ֆիքսված։ Տիկին Հարությունյանին, ի՞նչ դուժողի օրինական ներկայացուցիչ, որ դուժողը գոյություն չունի։ Իրավաբանական անձի լուծարումը բացառում է իրավահաջորդություն։ Ես ներերություն եմ խնդրում, բայց անձը մահացած անձի դեպքում կա իրավահաջորդություն, եթե ունի ժառանգներ։ Այստեղ ֆիզիկական անձ, իրավաբանական անձ տարբեր բաներ են, տարբեր երևույթներ են քաղաքացիական իրավական դաշտում, ես դրանով պետք է ղեկավարվեք այս դեպքում։ Լուծարված արհեստակցական միությունը, ով ուզում էլի կոոպերատիվ լիներ, թե հիմնադրամ լիներ, չի կարող ունենալ ներկայացուցիչ, ոչ օրինական, ոչ լիազոր։ Իսկ Տիկին Հարությունյանի դեպքում ավելի զարմանալի դա է, որ նա միջև լուծարում է ազատվել այդ արմունության նախագահի պաշտոնից, ամեն դեպքում այդպեսի տրվելուման իր ցուցմունքներում։ Բացի այդ, դուք չեք քննարկել այդ մարդկանց վարույթից հեռացնելու հարցը։ Ու Տիկին Հարությունյանը այսօր ինձ հարցրեցիք, բայց նախորդ ներկայացուցիչի դեպքում այդ հարցը մեզ չտվեցիք։ Հասկանում եք, սրանք պրոֆեսիոնալ դատավորի դեպքում պարզապես անդունդատրելի։ Սա տեխնիկական հարցեր է, դատավորական, որ ես 21 տարի փաստաբանում եմ, նա չեմ տեսել որ զբաստորի։ Նույնիսկ այն թղթային արձանագրությունը ժամը բաց չի թողում։ Սա ասում ավտոմատիվ է ամեն ինչը, որ դա էլ չեք անում։ Ես չեմ ասում առանց Մեղադրյանի նիստ անել այդ նոնսենսը։ Նշեց արդեն պարոն Մելիքյանը, այլ մեկնաբանել բան չեք։ Ես չգիտեմ դուք ինչ քրեական դատավարության մեջ եք ավարտել։ Դուք այսօր ասացիք, որ կարգը որոշում է դատավորը հաշվի առնելով քրեական դատավարության ռեզերվի բաժերը, ոչ, կարգը որոշում է քրեական դատավարության օրենսգիրքը, իսկ բոլոր բաց դեպքերում, երբ որ անհրաժեշտ է ձեր անձնական դիտարկումը, անմիջական դատական նիստի ժամանակ, նոր դուք եք որոշում։ Որևէ դեպքում դուք չեք որոշում դատական նիստի, կարգային որոշված է։ Դուք կարգու կանոնին եք հետևում, այդ կարգու կանոններ արդեն կներեք օրենքով, չի նաև բարոյականության, բայց մնացածով մնացածով։ Այս պայմաններում դուք չեք կարող լինել դատավոր այս գործով։ Մենք պարզապես ձեզ վստահելու որովից է հիմք չունենք, երբ որ արդեն անցնենք ավելի լուրջ հարցերի քննարկմանը, երբ որ մեղադրանքի մեղավորության հարցանելության հարց լուծենք։ Բայց այս մանր հարցերում, այս հարցերում դեռևս ծավալը խոշոր է, թե մեղադրանքը սրանք մանր է բնում, այս դիրքորոշումը ունեք, այս մոտեցումը և այս ձևը, մարդ վախենում է մտածել այդ ինչ կլինի, ստեղ արդեն որևէ արդար դատականության մասին խոսել չի կարող։ Ուստի ձեզ հայտնում եմ բացարձակ։